Իսկ դուք լսե՞լ եք Ծաղկեվանքի մասին, որը հայտնի է նաև Կույս Վառվառայի անվամբ։ Ծաղկեվանքը գտնվում է Արա լեռան ստորոտում։ Սրբավայրի մասին մեզ հասել է մի ավանդազրույց, որի համաձայն այն կապվում է համաքրիստոնեական սրբի Վառվառա կույսի հետ։ Նրա հայրը Դիոսկորոսը հռոմեական կայսրության պաշտոնյա էր եւ հայտնի էր քրիստոնյաների նկատմամբ իր դաժան հետապնդումներով։ Երբ իմանում է դստեր քրիստոնեություն ընդունելու մասին, որոշում է անձամբ գլխատել նրան։ Վառվառան փախչում եւ պատսպարվում է Արա լեռան այս անմատչելի քարայրում։ Սակայն հայրը գտնում եւ դաժանաբար սպանում է աղջկան։ Գլխատվելուց առաջ կույսը խնդրում է տիրոջը, որ ով իր բարեխոսությանը դիմի, բժշկվի, ով նեղության մեջ է, ազատվի փորձություններից։ Հենց այս հույսով են մարդիկ գալիս Ծաղկեվանք սրբի բարեխոսությունը խնդրելու։ Ծաղկեվանքը համարվում է շատ հրաշքներ գործող եկեղեցի։